Ընդունելու ցանկությունների երկրորդ փուլին մասնակցում էին 1486 դիմորդներ։ Սփյուռքահայեր առաջին փուլին հարգելի պատճառներով բացակայեցներ բանակից զորացրվածներ։ Այս տարի դիմորդների աշխարհագրությունը բավական մեծ է, կան երիտասարդներ Ռուսաստանից, Ուկրաինայից, ԱՄՆ-ից, Իրանից, Հնդկաստանից և իհարկե Ջավախքից։ Այսօր 279 դիմորդներ քննություն էին հանձնում Հայոց պատմություն առարկայից։ Գնահատման և թեստավորման կենտրոնի տնօրեն Գուրգեն Խաչատրյանը նշեց, որ այս և առաջին փուլի թեստերի հեղինակները նույն են, դրանք նույն բարդության են։ Քննությունների անցկացման համար Հանրապետությունում ձևավորվել է մեկ քննակենտրոն։ Այս անգամ էլ իրենք բարձր արդյունքներ չեն ակնկալում։ Նորից ներսկզբունքն է, նվազագույնը հաղթահարել է հեշտ, մնացած մասով այնքան էլ հեշտ չէ։ Քննությունների երկրորդ փուլին սովորաբար մեծ է ջավախահայերի թիվը։ Ոսկե Հատապգարյանի խոսքով խնդիրներ կան կապված դասագրքերի, ծրագրերի և ուսուցիչների վերապատրաստման հետ։ Շատերը նախընտրում են բարձրագույն կրթություն ստանալ Թբիլիսիում։ Գներ են այլ ավելի մատչելի են ջավախահայերի համար, աշխատանքներ ավելի արագ են, քան հայկական դիպլոմով Հայաստանում։ Մոսկվայից եկած Գալոյան նվերի համար էլ Հայաստանում կրթությունը շարունակելու մեկ պատճառ կա։ Աշոտ Վարդանյանն աշխատում է ռազմական ոստիկանությունում։ Առաջ գնալու և կոչումը բարձրացնելու համար բարձրագույն կրթությունն անհրաժեշտ էր։ Այդ իսկ պատճառով բաց չթողեց այս տարի ընձեռված հնարավորությունը։ Երիտասարդներից ոմանք վճարովի համակարգում սովորող ուսանողներ էին, ովքեր դուրս են եկել և այս տարի փորձում են ընդունվել անվճար համակարգ։ Դիմորդներից շատերը նշեցին, որ հարցաշարերը հաղթահարելու համար անհրաժեշտ է 1-3 տարի կրկնուսույցների մոտ պարապել։ Դպրոցի դասագրքային թեմաներից աներ չկա։ Եթե ասենք չպարապեն, այդ շտեմարանային հարցերը չի։ Շտեմարանային որոշակի բարդություններ կային, բայց նախնից տարվա համեմատ ավելի հեշտ էր։ Լավ էր, հեշտ էր բավականին և ինձ թվում են բավականին լավ ենք գրել։ Քննությունների երկրորդ փուլը կավարտվի հուլիսի 14-ին, իսկ բանավորները կմեկնարկեն 10-ին։